Այսուհետև Մաշտոցի պողոտայի սիզամարգերը կզարդարեն նորատունկ 95 ֆոտինյաները։ Նախորդ տարի մշտադալար բույսերով ձևավորված և մայրաքաղաքի գլխավոր պողոտային նոր երանգ հաղորդող տնկարկները համալրվել են գեղազարդ, դեկորատիվ նոր բույսերով։ Առաջին անգամ ընդգրկվելով քաղաքային կանաչապատման աշխատանքներում՝ մշտադալար ֆոտինյաներն աչքի են ընկնում իրենց գեղագիտական տեսքով։ Բույսերն ունեն փայլուն գնդաձև սաղարթ, որն առանձնանում է հատկապես գարնանային կարմիր երանգներով, որոնք հետագայում դառնում են մուգ կանաչ։ Մաշտոցի պողոտայում ֆոտինյաները տնկվել են շտամբի վրա ձևավորված տեսքով, ինչը բույսերին տվել է ծառանման կառուցվածք։ Տնկարկներում հողային զանգվածը փոխարինվել է, տարածքն ապահովված է ոռոգման համակարգով։